Վայոց զորոմ եւ Սյունիքում գործողություն պլանավորի իր սահմանադրական պարտքը կատարելու համար, հայրենիքը պաշտպանի եւ հայրենիքի սահմանները պաշտպանի։ Գնացել է զորավարժանում, նայում է թե մի քանի աղջիկ ոնց են մի քանի փամփուշտ կրակում Կալաշնիկով ինքնաձիգից։ Բանակը վերածել են ծաղրի առարկայի։ Պետությունը վերածել են ծաղրի առարկայի։ Եվ միակ բանը, որ խոսում են պաշտոնական մակարդակով, դա նորից բանակի լուծարումն է։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Արցախի շուրջ պետք է ստեղծվի ապա ռազմականացված գոտի, ինչը պետք է հիմք հանդիսանա, Արցախի պաշտպանության բանակը առհասարակ լուծարելու համար, այսինքն ընտրել են Արցախի պաշտպանության բանակի լուծարման մի քանի փուլային տարբերակ։ Առաջի փուլ՝ պատերազմ Արցախում, որը ջախջախել է Արցախի պաշտպանության բանակի մեծ մասը, բանակին պատճառել են մոտավորապես 5 միլիարդ դոլարի միայն նյութական վնաս, անհաշվելի մարդկային կորուստներ։ Դրանից հետո Արցախի պաշտպանության բանակից հայաստանցի ժամկետային զինծառայողների զորացրում եւ պաշտպանության բանակի չհամալրել է նոր զինվորականներով, Արցախի սպառազինությունների որոշակի մասի եական մասի դուրս բերում, եւ հիմա արդեն խոսում են առհասարակ Արցախի պաշտպանության բանակը լուծարելու մասին։ Հետնել այսօր, հենց այսօր առավոտը ժամ 8-ին Թվիտերում գրառում արե, որ Ադրբեջանը Ղարաբաղցիներին համարում է իր ճակերտներով իր քաղաքացիները, բայց կրակում է նրանց վրա, երբ որ նրանք գյուղատեսական աշխատանքներ են իրականացնում։ Բա դու ի՞նչ ես անում։ Դու այդ մարդկանց թողել ես անզեն, անպաշտպան, այն հրոսակների դիմաց, ովքեր նոյեմբերի 8-ին կանգնած ասում են, թե ոնց պիտի հարցակվենք, ովքեր իրենք իրենց ասածն են անում։ Բայց իրենք ասում են, որ իրենք հարցակվելու են եւ զավթելու են նորից հայկական տարածքներ, հայկական բնակավայրեր եւ իրենց խնդիրները լուծում են ուժի միջոցով։ Իրենք իրենց ասածն են անում։ Բայց դու ի՞նչ ես անում։ Դու մեր բանակը վերածել ես ծաղրի, լուծարում ես Արցախի պաշտպանության բանակը, իսկ հայկական բանակը վերածել ես ծաղրի առարկայի, այսինքն մի քանի աղջիկներ գնացին հրաձգարանում կրակեցին։ Սրանով պետք է ապահովի մեր պետության պաշտպանունակությունը, դարձավ մեր պետության անվտանգային համակարգում ավելացել է նոր բաղադրիչ։ 10 փամփուշտ կրակած 120 աղջիկ։ Փոխվել է մեր անվտանգային համակարգի կառուցվածքը։ Սա այս համադրությունը եւ Իլհամ Ալիևի նոյեմբերի 8-ի ելույթի եւ Նիկոլ Փաշինյանի կառավարության նիստում նոյեմբերի 9-ի ելույթի եւ դրանից հետո հանրային հերոստանգերությանը տված հարցազրույցի այդ ամենի սինթեզը, համադրումը պատերազմից բացի, նոր կորուստներից բացի ուրիշ ոչինչ չի խոստանում։ Առավել ևս, որ բանակցություններ կոչվածը դրանք անարդյունավետ են, որևէ արդյունք մինչև հիմա չեն տվել, եւ ընդամենը շտապում է ստորագրել այսպես կոչված մի խաղաղության պայմանագիր, պարզվում է ըստ Նիկոլ Փաշինյանի, որ այդ պայմանագիրը ստորագրելուց 12 ժամ հետո հնարավոր է, որ լինի պատերազմ։ Հասկանում եք, այսինքն փաստաթուղթը, որը կոչվում է խաղաղության պայմանագիր, դա այն փաստաթուղթն է, որին 12 ժամ հետո հաջորդելու է պատերազմ։ Բայց եթե դա, այդ պայմանագիրը խաղաղություն չի երաշխավորելու, դա խաղաղություն չի հաստատելու, այլ դրան կարող է հաջորդի պատերազմ, ընդ որում ժամերի ընթացքում, էլ ո՞նց դարավ դա խաղաղության պայմանագիր։ Մենք էլ հենց այսքան ժամանակ դա ենք ասում, որ դա ընդամենը կապիտուլյացիայի պայմանագիրը, վերջնական կապիտուլյացիայի, որին հաջորդելու է նոր պատերազմ,
Եվ Զավթում Հայաստանի կորցանում առհասարակ։ Այսինքն երրորդ պայմանագիրը այլևս չի լինելու, որովհետև երրորդ պայմանագիրի համար այլևս հայկական պետություն, Հայաստանի պետության անունից հանդես եկող իշխանությունը չի լինելու։ Այսինքն կլինի Նիկոլ Փաշինյանի երազանքը վերջնականապես կորցանել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ հիմա մենք պետք է փորձենք այս տգետ, այս կեղտոտ, թշնամու ճիրաններից փրկել մեր պետությունն ու